Բարի երեկո, տեսանկյուն հաղորդաշարի հերթական թողարկումն է, մենք աշխատում ենք ուղիղ եթերում եւ այսպես նախընտրական քարոզչության վերջին օրերին քաղաքական ուժերը հնարավորինս օպտիմալ ու պատասխանատու կերպով օգտագործում են այս ամբողջ ընթացքը։ Քարոզարշավը նոր լարումներ ու երանգներ է ստանում, ու դա բնական է։ 10 կուսակցություն եւ 1 դաշինք Գյումրիում քաղաքապետի ընտրապայքարում են։ Ավելի պատկերավոր ասած, քաղաքական աշունը տեղափոխվել է Գյումրի։ Ներկայացնեմ իմ այսօրվա հյուրին։ Ազգային ժողովի падգամավոր Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Վահե Էնֆիաջյան։ Բարի երեկո ձեզ, պարոն Էնֆիաջյան։ Բարի երեկո։ Բնականաբար պիտի որ լարվեր, առավելագույն ժամերն ու օրերն են օգտագործում քաղաքական կուսակցությունները, քաղաքական ուժերը, իհարկե սրան խանգարեց նաև այն 4 օրյա դադարը։ Հայտնի դեպքերով պայմանավորված ձեր կուսակցության ցուցակը գլխավորող տեխնացու Վարդևան Գրիգորյանի ընտանիքում տեղի ունեցած ողբերգության հետևանքով մի հետաքրքիր բան ստացվեց։ Այսօր բոլոր ուժերը պայքարում են, ընտրապայքարում են, բայց այդ օրերին հետաքրքիր բան ստացվեց։ Բոլորը սոլիդար գտնվեցին, բոլոր քաղաքական ուժերը եւ դադարեցրին պայքարը։ Սա ինչպեսի մեկնաբանություն, սա քաղաքական մշակույթ է, ինչ գնահատական կարող եք տալ։ Որպես այդպիսին հայի մարդկային տեսակը, նկարագիրը, նույնիսկ գյումրեցու նկարագիրը նաև ամփոփված է բարոյական տեսակով, բարոյական կերպարով եւ Հայաստանի Հանրապետությունում որպես այդպիսին քաղաքական մշակույթ ես կարծում եմ դեռ ձևավորման փուլում է գտնվում եւ այնուամենայնիվ այդ անցանկալի միևնույն ժամանակ դրսևորման պարագայում քաղաքական ուժի ներկայացուցիչները ինչի համար պետք է նաև այդ պարկեշտության համար շնորհակալություն հայտնել, որ կարողացան նման ձևի իրենց մտքերը ձևակերպել եւ նման քայլի եւ գործողության գնալ, որովհետեւ սա քաղաքականություն է, քարոզարշավի մի ժամանակահատված է, որը որ կարճ ժամանակահատված է, բայց միևնույն ժամանակ հասարակությունը ընդունում է եւ գնահատում է այն քաղաքական ուժերին, այն քաղաքական գործիչներին, ովքեր որ հասարակության, ժողովրդի եւ բարոյական սկզբունքներից հեռու չեն գնում։ Եվ այն քաղաքական ուժերը, այնուամենայնիվ, ովքեր որ փորձում են այդ սկզբունքներից հեռու գնալ, բնականաբար դա շատ լավ հասարակությունը տեսնում է եւ իր գնահատական ու վերաբերմունքը ցույց է տալիս։ Իսկ եթե ինչ-որ բաներ էլ կա ստվերում է գտնվում, այլ քաղաքական ուժերի ներկայացուցիչները նաև կարծում եմ իրենց կվերապահեն այդ ամեն ինչի մասին ավելի բաց խոսել հրապարակային եւ հասարակությանը տեղեկացնել թե իրականում ինչ է տեղի ունենում եւ իրականում ինչ են փորձում ներկայացնել այդ կողմերի տակ։ Տեսեք նաև կարելի ասել անսպասելի էր բոլորի համար, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակը գլխավորող ավագան ու տեխնացուն Վարդևան Գրիգորյանը մնաց ընտրապայքարում։ Այս քաղաքական որոշումը ինչպես կբացատրեք։ Ես ավելին քան վստահ ձեզ ասում եմ, գյումրեցիներին տեղեկացնում եմ, նրա անձը կարևորեց։ Միանշանակ պարոն Վարդևան Գրիգորյանին այդ որոշումը հեշտ չտրվեց։ Ես ավելին քան վստահ եմ եւ ասում եմ եւ ես տեսել եմ թե նա ինչպիսի խորովիշտ եւ ապրումներ է ունեցել այդ լուրը իմանալով, այդ ցավը ապրելով, բայց այնուամենայնիվ նրա մեջ մարդկային եւ հոգու այն մեծ գործոնը արտնացավ, որ Գյումրին իր կարիքը ունի, թիմը իր կարիքը ունի, թիմը մի մարդու պես կանգնեց իր կողքին, իր որոշման կողքին եւ սա նաեւ ընդհանուր միևնույն ժամանակ մի որոշում էր, որ ընտրապայքարը շարունակել, քարոզարշավը շարունակել եւ սա դարձավ մեր համար ավելի պատվախնդիր հարց, որպեսզի գնալ միջև վերջ հասարակությանը ներկայացնել ավելի մանրակրկիտ մեր ծրագրերը, մեր մոտեցումները եւ գնալ իրական փոփոխությունների։ Պարոն Էնֆիաջյան, բոլոր իրար մեղադրում են կուսակցությունները այսօր պայքարում եղած անսկզբունքայնության մեջ ու հիմնականում որոշակի պայքար անցած կամ որոշակի ճանապարհ անցած կուսակցությունները մատնանշում են նոր կուսակցություններին, ասում են այս լարումները նրանց մեղքով է։ Օրինակը Գյումրեցու ոգին էր, որը այսպես ասած, չգիտեմ, դա քաղաքական կատակ էր, անձնավորված վերաբերմունք էր, հայտնված պաստառը։ Ինչպես եք վերաբերում այս նոր կուսակցություններին։ Գիտեք ինչպես նոր ասացի մեջ պետք է մի բան հասկանալ, որ քաղաքական մրցակցությունը արժևում է եւ իրականությունը կերևա հենց ընտրություններից հետո իրականում գյումրեցիները որ քաղաքական ուժին են ավելի շատ վստահում եւ որ քաղաքական ուժն է ավելի գործունակ։
Քիչ առաջ էլ մենք խոսեցինք հենց ընտրապայքարում այն մեխանիզմների, հայտնի հնարքների եւ անհայտ հնարքների, որոնք որ կիրառվում են կամ չեն կիրառվում այս կամ այն քաղաքական ուժերի կողմից։ Տվյալ դեպքի հետ կապված ես ինքս գտնում եմ, որ մի քաղաքական ուժ, եթե ունի իր սեփական ծրագրերը, իր մոտեցումները քաղաքի զարգացման, առաջընթացի եւ այն կադրային բավարար ներուժը, երբ որ ունենում է, որ ինքը կարողանում է ներկայացնել, նա բնականաբար կներկայացնի իր ծրագրերը, իր ծրագրային մոտեցումները եւ իր կադրային ներուժը, այլ ոչ թե կփորձի կեղտոտել, վարկաբեկել այլ քաղաքական ուժին այդ հնարքների ճանապարհով գնալը։ Մենք արդեն իսկ մեկ անգամ ենք մեր քաղաքական ուժի ներկայացուցիչներով հրապարակել եւ հայտարարել։ Մեղմ ասած անընդունելի է, սա ճղճի մոտեցում է այս հարցի վերաբերյալ։ Մենք չենք ընդունում նման մոտեցումը եւ մենք ներքին համոզմունք ունենք եւ այդ համոզմունքն էլ պատահական չէ, որ այս գործընթացի հետևում կանգնած են մարդիկ եւ մենք այդ մարդկանց էլ ասել ենք, այս գործընթացի հետևում կանգնած իրենց իրական պապաները շատ են փոշմանելու, որ այս ճանապարհն են ընտրել եւ փորձել են այս ճանապարհով Բարգավաճ Հայաստան կուսակցության նկատմամբ նման ձեռագրով նման աշխատանքի ոչ որդեգրել եւ փորձել մեզ վարկաբեկել կամ մեզ այն իրավիճակը ստեղծել, որ մենք ընկճվենք, թող բոլորն էլ հասկանան, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունում մեր թիմում հենց Վարդևան Գրիգորյանի գլխավորությամբ ոչ մեկը ոչ ընկճվել է, ոչ էլ ինչ որ այդ ընդամենը հետևություն են կարել ու անցել ենք առաջ։ Այն որ շարք ենք նախատեսել, բոլոր քաղաքական ուժեր, այսինքն ինչ շարք եք նախատեսել։ Շարք եք նախատեսել մնացած բոլոր քաղաքական ուժերի վրա ցեղ շպրտելու, փնովելու, քննադատելու, բացերից խոսալու ինչ շարք եք նախատեսել։ Այդքան խոսում ենք նոր փոփոխություններից, այդքան խոսում ենք, որ կարիք կա փոփոխությունների քաղաքում, քաղաքի իրավիճակի, կոլորիտի, այդքան խոսվում է, որ քրեատին արարքներ, դրսևորումներ, անցանկալի մոտեցումներ ու նման ձեռագրով ուզում եք գնալ փոփոխությունների, սա փոփոխությունների ինչ ճանապարհ եք ընտրել, վատ ճանապարհով գնալու, ավելի ստվեր մեկը մյուսի վրա կս այդ ճանապարհն է ձեր փոփոխությունները եւ դա մատնանշում է որպես գյումրեցի հոգի, չէ, մենք գյումրեցի հոգին շատ լավ պատկերացնում ենք, գյումրեցի անձու տեսակը շատ լավ պատկերացնում ենք։ Գյումրին այն քաղաքն է, որ շատ մեծ խորը վիշտ տեսնելով հանդերձ իր մեջ մարդկային տեսակը, բնութագիրը, բարձր բարոյական արժեքները միշտ բարձր է դասել եւ դա ամենամեծ արժեքն է եղել մարդը եւ գյումրեցին։ Եվ սրա մասին է պետք խոսել։ Պետք է խոսել կենսամակարդակի քաղաքական եւ մշակութային քաղաքում իրական փոփոխությունների մասին, այլ ոչ թե այս կամ այն քաղաքական ուժին մի հատ էլ պարծենալ, թե մենք շարք ենք նախատեսել։ Ուր է այդ շարքը, ինչ շարքի մասին եք խոսում։ Մի շարք ձեր մասին խոսացեք, որ մի շարք դրական գործողություններ արել եք, մի շարք գործողություններ կարող եք անել, մի շարք անձինք ունեք, որ նման պոտենցիալ ունեն։ Անհնար է այս ձևով, այս կերպով լավ բաներ իրականացնել, լավ ծրագրեր եւ լավ մոտեցումներ։ Եթե մեկնարկը լավը չի, այդ ճանապարհն էր, այդ գործիքակազմը ընտրել, ապագան շատ մշուշոտ է եւ այդ արկածախնդրությունը, որ ընտրել են գնալու, մենք առավել քան վստահ ենք, ընտրություններից հետո դեռևս կանդրադառնանք այս հարցերին։ Սա չի դիտարկվի, չէ՞, քաղաքական հաշվի առդար։ Ընտրություններից հետո անցնել այդ հարցին։ Քաղաքական հաշվի կլինի, մարդկային հաշվի առդար, ամեն դեպքում մոտեցումը մեր համար անընդունելի էր։ Հակաքարոզչությունն էլ է քարոզչություն այս համատեքստում, եթե դիտարկենք։ Չէր սազում նման մոտեցում ու նման ձևակերպումներ, Գյումրիին չէր սազում, Գյումրեցուն չէր սազում, այլ տեղեր չէր։ Ես հայ մարդու նկարագրից առհասարակ խոսացի եւ առավել եւս Գյումրիում, քանի որ Գյումրին այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքը լինելով հանդերձ, նա բավականին մեծ քաղաք է, բայց գյումրեցիները մեկը մյուսին ճանաչում են, մեկը մյուսի մարդկային տեսակը շատ լավ գիտի։ Եվ այն մարդը, ով որ փորձում է վատաբանել մի քաղաքական ուժի, որը որ տարբեր փորձություններով ելնելով հանդերձ իր քաղաքական պայքարը մղել է եւ մղում է եւ առաջ է շարժում եւ երկիրը ուզում է տանել առաջընթացի եւ մի քաղաքական թիմի Գյումրի առաջի համարը, որը որ ներկայացնում է Գյումրի քաղաքում հարգված եւ սիրված Վարդևան Գրիգորյանը, մարդ ում հետ թե շփվելուց մեծ բավականություն է ստանում, ընտանիքի անդամներից սկսած բոլորը շատ համերաշխ եւ գրագետ լավ մարդիկ են, քաղաքում ընկալված եւ սիրված մարդիկ են եւ բոլորի կողմից Վարդևան Գրիգորյանը որպես այդպեսին ընկալվում է որպես բարի մարդ, որպես կամեցող մարդ։ Իսկ բարի եւ կամեցող մարդը վատը չի կարող լինել։ Նման մարդուն քննադատողն է վատ մարդ։ Գյումրին այն քաղաքն է եւ բազմակետ է, չէ՞։ Տերմայիսին կուսակցության նախագահը Նաիրա Զորաբյանը Բարգավաճ Հայաստան կուսակցության ասել էր հնարավոր է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը Գյումրիում իր
տեխնացուն չունենա։ Գյումրին մի քիչ սպეციფիկ քաղաք է։ Նաիրա Զորաբյանն էլ ինքը շատ լավ տիրապետում է Գյումրիի կոլորիտին, մթնոլորտին, պարբերաբար շփման մեջ է քաղաքացիների հետ, եւ սա դեռևս չի նշանակում, որ նա ասել է մի բան, որ մենք չենք մասնակցելու։ Մենք այդ ժամանակահատվածում խորը վերլուծությունների մեջ ենք պայմանավորված խնդիրներ։ Մեր ներկա եւ հետագա ռազմավարության հետ կապված, որովհետեւ ամեն մի ընտրություն իր մեջ իր ներքին որոշակի ռազմավարությունն է պարունակում, տվյալ ընտրությունների հետ կապված եւ ապագա քաղաքական գործընթացների հետ կապված, որ անձով, որ անձերով ես հանդես գալի եւ առաջիկայում ինչ խնդիր ես քո առջեւ ձևակերպում։ Եվ բնականաբար սա թիմային որոշում էր, թիմային մոտեցում էր։ Մեզանից յուրաքանչյուրն էլ մեր կարծիքը հայտնել է, մեր վերլուծությունները արել եւ բնականաբար մենք որոշել ենք պայքարելու, քանի որ նաեւ համանդրական փոփոխությունների արդյունքում նաև գիտեք, որ արդեն Հայաստանի երկրորդ եւ երրորդ քաղաքներում համամասնական ընտրակարգով ընտրվելու են ավականներ եւ ավականներից ընտրվելու է արդեն քաղաքապետ, մենք միանշանակ Հայաստանի Հանրապետության երկրորդ քաղաքում չենք կարող մեր մասնակցությունը չունենալ եւ ավելին քան վստահ ձեզ ասում եմ, այս մասնակցության նաև պահանջը ոչ միայն քաղաքական որոշում էր կամ կուսակցական կամ քաղաքական խորհրդի որոշում էր, սա նաև գյումրեցու պահանջներ, որպեսզի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հայտ ներկայացնի քաղաքական եւ այս հայտի միջոցով ի վերջո այդքան երկած սպասված փոփոխությունները Գյումրի քաղաքում արձանագրի։ Տեսեք, ասում են թիմ ընտրությունները քաղաքական չեն։ Անկախ նրանից չեմ շեշտադրում Գյումրին, բայց տեսնում ենք, չէ, տեղական ինքնակառավարման ընտրությունների արդյունքում գյուղապետ, քաղաքապետ ովքեր են դառնում։ Նախ ինքը ընտրությունը որպես այդպիսին, ինքը քաղաքական գործընթաց է, որպես այդպիսին։ Հիմա տեսեք, իսկ Գյումրի քաղաքում կամ Վանաձոր քաղաքում, հատկապես ինչի համար եմ այս երկու քաղաքները առանձնացնում, որովհետև համամասնական ընտրակարգով ընտրություն է տեղի ունենում եւ կուսակցությունները նրանք քաղաքական միավոր են, ունեն իրենց գաղափարախոսություն, ծրագրերը եւ կուսակցությունն է ներկայացնում իր համամասնական ցուցակը, այսինքն ինքը առավել քան քաղաքականացված ընտրությունները եւ գյումրեցիներն են նկատած կլինեն, որ հատկապես այս ընտրությունների ժամանակահատվածում բավականին ավելի շատ են քաղաքական գործիչների մասնակցությունը թե քարոզարշավի ժամանակը, թե գնահատականների առումով, որովհետեւ եթե նախկինում Գյումրի քաղաքում սիրված, հարգված կամ թաղային հեղինակություն է ձևակերպում արդեն լեքսիկոնի մեջ բոլորի մտել է նման ընկալելություն ունեցող մարդիկ էին մասնակցում։ Հիմա համամասնական ցուցակը ով ինչ բնութագիր կամ տեսակ որ ներկայացնել, նա քաղաքական ծրագրերը, քաղաքական մոտեցումները տվյալ քաղաքական ուժից չի կարող հեռու գնալ։ Եվ սա պատասխանատվություն է նաև։ Բայց հեռու չի կարող գնալ Գիտեք ինչպես ամեն դեպքում անձերին ճանաչելով, անձերին վստահելով, թե չէ ինչպես եղավ որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ընտրեց ԲՀԿ-ից հեռացած Վարդան Գրիգորյան։ Որովհետև նայեք տեսեք, անձերի հեղինակությունը բնականաբար շատ մեծ նշանակություն ունի եւ կարող ես ամենալավ եւ իրատեսական ծրագրերը առաջ քաշել, բայց եթե այդ անձինք, որոնք որ պետք է իրականացնեն, նրանց նկատմամբ վստահություն չկա, բնականաբար այդ վստահությունը արտացոլվելու է նաև ընտրությունների ժամանակ։ Եվ բնականաբար նույն տրամաբանությամբ հակառակը, եթե անձերի նկատմամբ վստահություն կա, նաև այն համոզմունքը կա, որ հենց այդ թիմն է հնարավոր փոփոխությունները մտցնելու։ Իսկ մեր թիմի մասով, Բարգավաճ Հայաստան կուսակցության մասով, Վարդան Գրիգորյանի գլխավորած համամասնական ցուցակի մասով նման հարց չկա։ Անկամ այս կուսակցությունների շահագրգռվածությունը Գյումրիում ընտրությունների մասնակցության անգամ զարմացնող է։ Սա ինչ է, երբևէ կուսակցությունները այսպիսի ներգրավվածության թույլտվություն չեն ունեցել մասնակցել թիմ կառավարմանը։ Գիտեք ինչպես, դա նրանց իրավական, քաղաքացիական իրավունքն է մասնակցելու, բայց քաղաքական ուժեր կան այնուամենայնիվ 1 տարի առաջ կամ ոչ տենց մեծ փորձ ունենալով հանդերձ գրանցվելով փորձում են այն մեծ ծրագրերից, այն մեծ գաղափարական հենքից կամ այն փոփոխություններից խոսալ, որ արդեն խոսալուց զատ դու հասկանում ես, որ այդ քաղաքական թիմերը օբյեկտիվորեն այդ պոտենցիալը չունեն։ Այսինքն նրանք ի սկզբանե դատապարտված են ձախողման, իսկ այդ ձախողումը նաև ինչ որ մի բան, եկեք ճիշտ հասկանանք, նաև հասարակության վրա վատ է անդրադառնալու, որովհետև ինչ որ մի մաս, թեկուզ 1 հոգի կամ 10 հոգի կամ 100 հոգի հույս կկապի,
Եվ դժգոհություն էլի կսերմանա իրանց մեջ, բայց շատ լավ հասկանալը, որ այդ պոտենցիալը, այդ քաղաքական ուժերը, այդ հավակնությունները, դա օբյեկտիվորեն եմ ես ասում, ամսի 3-ին ինքներս կտեսնենք, չեն ունենալու այդ պոտենցիալը, որպեսզի նման ընտրապայքարի գնան։ Ի վերջո յուրաքանչյուր քաղաքական ուժ օբյեկտիվորեն գոյություն ունենալու պետք է արժանի իրավունքը վաստակի։ Այդ վաստակը հենց այնպես չի տրվում եւ խոսալով չի տրվում։ Ես եթե չներկայացնեի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, մեր անցած ուղին ու ճանապարհը, ես ինձ թույլ չէի տա նման ձև արտահայտվել։ Բայց քանի որ նաև կան նման դրսևորումներ, բնականաբար ես ավելի վերլուծում եմ, որպեսզի նաև մեզ լսող հեռուստադիտողը ավելի լավ պատկերացնի ինչ է կատարվում։ Գիտեք, չէ, Գյումրեցու սրամտությունն ու հումորը սահման չունի։ Այսօր երկուսակցությունները այսպես շատ աժոտաժային իրավիճակ է քաղաքում 10 կուսակցություն եւ հատկապես երբ Երևանից են դեմքերը գալիս ելույթներ ունենում, Գյումրեցին ասում է խոպան են եկել կուսակցությունները, հետո գնալու են հոկտեմբերի 3-ից հետո։ Հայաստանի Հանրապետությունում ինչ որ մեկը Հայաստանի Հանրապետության մեջ որպես այդպեսին ոչ խոպան գալիս է, ոչ խոպան գնում է։ Մենք բոլորս մի ազգ ենք ու մի պետություն։ Եվ մենք Գյումրի գալով, գնալով մենք այլ երկիր, այլ պետություն ոչ գնում ենք, ոչ գալիս ենք։ Հետո գիտեք ինչպես է ձևակերպումները Երևան մարզեր, այսպիսի ապակենտրոնացած վիճակ, ապակենտրոնացման գաղափար։ Մենք ապակենտրոնացման մասին Երևան եւ մարզեր։ Այո, այս հարցի հետ կապված մենք շատ ենք խոսել, մատնանշել եւ հատկապես այս հարցում դուք ճիշտ եք նկատում, այս ապակենտրոնացման հետ կապված իրական գործնական քայլեր պետք է իրականացվեն, որովհետեւ հենց Շիրակի մարզում, Գյումրի քաղաքում, դա պաշտոնական վիճակագրական տվյալներն եմ ձեզ հրապարակում, շուրջ 42% աղքատություն է արձանագրված, սա պաշտոնական թվերն են, 42, բայց իրականության մեջ ես կարծում եմ կամ մենք կարծում ենք, որ սա 50%-ից ավել է, որովհետեւ երբ որ մենք տեսնում ենք այն տեմպերը արտագաղթի, արտագնա աշխատանքի եւ այն մարդկանց, ովքեր դրա մասին խոսում են, բայց ոչ մի բանով չեն նպաստում, որպես այդ արտագաղթը կանգնի, այլ ներքին ինչ-որ խժդժոց են գցում, էլի դա էլ եմ որակում, որպես ճղճի մոտեցում, գնահատական տալու, արդեն իսկ ասեցի ինչի համար, իրական գործնական ոչ մի փոփոխության չի բերելու։ Իրական փոփոխությունները պետք է սկսել հենց ստեղծված այս հնարավորությունից, որ իրոք ավականու ընտրությունները, քաղաքապետի ընտրությունները, բայց սա նաև քաղաքական ընտրությունները, քաղաքական մոտեցումների ընտրությունները եւ մեր քաղաքական թիմը բոլոր նախադրյալները ունի իրական փոփոխություններ արձանագրելու, հատկապես առաջիկայում հաշվի առնելով, որ տեղի են ունենալու համապետական ազգային ժողովի ընտրություններ, Էլի անդրադառնանք սահմանադրական փոփոխություններին, քանի որ Հայաստանի Հանրապետությունը այլևս խորհրդարանական հանրապետություն է իր սահմանադրական իրավունքներով ճանաչվել եւ խորհրդարանի դերակատարումը լիազորությունները այլ հարթության մեջ են արդեն եւ այն քաղաքական միավորները, որոնք որ կարողանան թիմ ընտրություններում հաջողել, ես ավելին քան վստահ եմ, սրանից հետո մենք այլ քաղաքական մրցակցություն, փոխություն միջև խորհրդարանական ընտրությունները չենք ունենալու եւ շատ քիչ տարբերություն կտա, թե որ քաղաքական ուժը ներկայում ինչ փաստեր կարողացավ արձանագրել խորհրդարանական ընտրություններին, ինչ փաստեր կարողանա արձանագրել։ Դրա համար մենք շատ մեծ պատրաստվածությամբ ուզում են գյումրեցիներն էլ ներկայացնել, տեղեկացնել։ Սա միայն Գյումրի քաղաքի ավականու եւ քաղաքապետի ընտրություններ չի։ Առաջիկայում խորհրդարանական ընտրություններում իրական փոփոխություններ կարող ենք մտցնել նման հաղթանակներով եւ նման հաղթանակները սպասված են ամբողջ Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի իրական իշխանափոխություն տեղի ունենա։ Քաղաքային իշխանություններից կարելի է սկսել եւ տանել հաղթանակի եւ դրա համար էլ ներողություն մենք մեր կարգախոսի մեջ ընտրել ենք հետեւյալ բառակապակցությունը. սկսենք Գյումրիից, սկսենք Վանաձորից, բայց առավել քան վստահ ենք, որ գյումրեցու սկզբունքները այն մեծ նախադրյալներն են լինելու, որպեսզի Հայաստանում իրական փոփոխություններ արձանագրենք։ Այսինքն Գյումրիից սկսելու համար 27 տարի պիտի սպասեինք։ Գիտեք ինչպես նորանկախ Հայաստանի Հանրապետության, եթե այս տարիները հաշվի առնենք եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության գործունեությունը, բնականաբար յուրաքանչյուր հարցում մենք նայում ենք համապարփակ եւ միևնույն ժամանակ ես ընդհանուրի մեջ մեր քաղաքական ուժի գործառույթները։ Մեր քաղաքական ուժը 10 տարուց
11 տարի է իր գործունեությունը ծավալում է Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտում եւ իր ուրույն տեղը հասցրել է զբաղեցնել եւ քաղաքացիների մոտ իր ընկալելիությունը ունենալ եւ այս տարիների ընթացքում մենք բավականաչափ շատ մեծ կարողացել ենք արդենից փոփոխություններ արձանագրել։ Իդեպ մի բան էլ տեղեկացնեմ, հենց երեք Գյումրի քաղաքում մեր համախոհները, կուսակցության ներկայացուցիչ երիտասարդները շրջելով, ներկայացնելով կուսակցության ծրագրային դրույթները, ներկայացնելով մեր համամասնական ցուցակի ավականու ներկայացուցիչներին, բաժանելով բուկլետներ, ներկայացնելով ծրագրեր, նաև շփվում ենք հենց գյումրեցիների հետ, մեկ անգամ եւս սա էլ առիթ էր, եւ գյումրեցիների կողմից մեծ վստահություն կա մեր քաղաքական ուժի նկատմամբ, մեր կուսակցության հիմնադիր նախագահ Գագիկ Ծառուկյանի նկատմամբ, այն ծրագրերը, որոնք որ իրականացրել է Գագիկ Ծառուկյանը, այն ծրագրերը, որոնք որ այն թեզերը, որ առաջ է քաշել հենց մեր կուսակցությունը, նաև օրենսդրական դաշտում ինչին առիթ կունենանք նաև անդրադառնալու գյումրեցին բարձր է գնահատում եւ սա մեր համար պարտավորեցնող գնահատական է եւ մենք սա բարձր գնահատելով գնում ենք պայքարի եւ վստահեցնում ենք գյումրեցիներին, եթե ուզում են իրական իշխանափոխություն ամբողջ հանրապետությունում, ոչ միայն Գյումրիում, մենք ելի ենք ասում, սկսենք Գյումրիից, սկսենք ավականու եւ քաղաքացիություններից եւ վստահ ենք, որ մենք այդ փոփոխությունները արձանագրենք։ Մենք նույնն էլ ասում ենք սկսենք Վանաձորից, բայց ներքին համոզմունք ունենք, որ Գյումրիից իրոք շատ բան է հնարավոր փոխել։ Շատ բան ես նաև կներեք մի այս ձեր ասացի որպես տրամաբանություն ասեմ, նայեք Հայաստանի Հանրապետության վիճակագրական տվյալներից նաև խոսեցինք, սա ամենաբարձր ցուցանիշն է գործազրկության եւ աղքատության Շիրակի մարզում եւ Գյումրի քաղաքում, բայց նայեք նաև ընտրությունների արդյունքը, երբ որ մենք վեր ենք լուծում այլ մարզերում, ընդեղ էլ այդպես չի որ գոհացնող է պատկերը, աշխատատեղերի մեծ քանակ կա, արտագաղթ չկա, սոցիալական կենցաղի հետ կապված խնդիրներ չկան, հակառակ պատկերն է այնուամենայնիվ, բայց ընտրությունների ժամանակ այնպես է ստացվում կամ նույն վերջին համապետական էլի երբ որ սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն տեղի ունեցավ, գյումրեցիները շատ սկզբունքայինորեն եւ ընտրատեղամասերում գնացին իրենց սկզբունքներին դեմ չկանգնեցին եւ ոչ ասեցին, սա շատ կարեւոր է, որ մարդիկ ունեն սկզբունքներ եւ իրավիճակը նաեւ քաղաքական գնահատական է տալի։ Իսկ մեր երկրի քաղաքացին, այս պարագայում գյումրեցին, իր քաղաքական գնահատականը տալիս է ընտրությունների միջոցով։ Հիմա կան քաղաքական ուժեր, 11 քաղաքական ուժ ըստ էության հայտ է ներկայացրել։ Հիմա կուսակցություններ կան, որ իր կուսակցության անվամբ չեն հանդես գալի։ Սա նորմալ է, թե աննորմալ է։ Ես նստած եմ, մենք բաներ կա, կարողա չի գոհացնում մեր արածի հետ կապված, որպես Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ, բայց ես չեմ կաշկանդվում ասել, որ ես Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ եմ, եւ մենք արածի եւ անելիքների հետ կապված մենք բաց եւ թափանցիկ պարզ կանգնած ենք։ Ես ինչի համար եմ նաեւ սրա մասին խոսում, որովհետեւ քաղաքացիների հետ նույնձև շփվելով շատ բաներ չեմ պատկերացնում, որ նույն Բալասանյան դաշինք ասածը դա նույն հանրապետական կուսակցության ներկայացուցիչներն են եւ նույն հանրապետական կուսակցության մասին է խոսքը գնում։ Եվ ես կարծում եմ, այս հարցում շատ սխալ մոտեցում կա։ Այսինքն հանդես եկեք որպես հանրապետական կուսակցության ներկայացուցիչներ, որովհետեւ սա քաղաքական ընտրություն է, սա կուսակցական ընտրություն է, նաեւ քիչ առաջ դրա մասին մենք խոսեցինք։ Եվ համապատասխան ծրագրերով հանդես եկեք, որովհետեւ որ թող ժողովուրդը ամեն ինչ ի սկզբանե իմանա։ Եթե ինչ-որ մի բան դու արդեն ի սկզբանե ինչ-որ խուճուճ, այլ տեսանկյունով, այլ անվան տակ ես դու արդեն անազնիվ է ստացվում, չէ՞։ Բայց գիտեք, այս ընտրությունները մի հետաքրքիր թիմ ընտրությունների, դե առաջին փուլեր եղավ սեպտեմբերի 18-ին, մի հետաքրքիր ու դա էլ հիմա շարունակում, մի հետաքրքիր նյուանս նկատեցինք, որ տեխնացուները ինքնառաջադրումով են գնում ու հիմնականում իշխանական կուսակցությունը ներկայացնող տեխնացուները։ Սա ինչ է թիկունքում կամ չգիտեմ անձով բանը թաքնվել է, ինչ է նշանակում դա։ Մտածեք, մի փոքր ամսի 18-ը ճիշտ է, որպես այդպեսին թիմադրությունները ժամանակացի առաջի փուլ որպես այդպեսի կարելի են արձանագրել, բայց նայեք 235 համայնքներից 128 համայնքներում ընդամենը հանդես է եկել մեկ տեխնացու։ Այսինքն կուսակցական թե անկուսակցական այլ քաղաքական ուժեր այդտեղ հավակնություններ չեն ունեցել են, բայց հիմա տեսեք թիմ համակարգում, ես հիմա պարզապես Գյումրու ընտրություններից, քաղաքային ընտրությունից մի փոքր կշեղվենք, էլի, քանի որ հարցը տվել եք ամեն դեպքում պետք է պատասխանեմ, շատ կարճ ձեռքբերեք։ Հիմա տեսեք, մեծ գյուղեր կան կամ փոքր գյուղեր կան, որտեղ
Արդեն 96 թվականից սկսած թիմ ընտրությունները որպես նորանկախ Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունենում, բայց համայնքային ընտրություններում տեսեք ինչ է ստացվում, որ մեծ ընտանիքներ, ցեղեր, բարեկամական խմբեր, խմբավորումներ ձևավորված անհատները նրանք հաջողություն են անընդհատ արձանագրում կամ իրենց անձով կամ իրենց բարեկամության կողմից առաջադրված տեխնացիով։ Դրա համար այլ քաղաքական ուժ հասկանում է, ստեղ կուսակցական ծրագրային մոտեցում եւ պայքար չի գնում, ստեղ գնում է ընտանիքների եւ բարեկամների միջեւ եւ ում բարեկամությունը մեծ է, նա էլ հաջողություն է արձանագրում։ Ըստ այն պայքարից դուրս են գալի եւ պետք է իրոք քաղաքական պայքար գնա, որպեսզի քաղաքական էլ պատասխանատվություն լինի։ Գյումրիում այսքան խոսվում է ասֆալտապատ փողոցներ, լուսավորված փողոցներ, աշխատատեղեր, ամեն ընտրության ժամանակահատվածում դրա մասին խոսվել է։ Ի վերջո քաղաքական պատասխանատվություն, կուսակցություն որպես այդպիսին, կուսակցության ներկայացուցիչները հետո ինչ-որ մի անհատի վրա են բարդը, ձախողման վրա անց է գնացել է։ Բայց այսպես ոնց կարող է լինել։ Կախված թիմ կառավարումը լիազորություններ մոտեցումը, եթե ներքին, հիմա տեսեք, նույն վերևների կախված վերևներ, այսինքն արձանագրել այդ փաստերը, հիմա այդ նույն այնքան բան կա ասելու, իրոք ցավում եմ, որ ժամանակը քիչ է, բայց տեսեք, նույն Գյումրի քաղաքի հետ կապված մի շարք հիմնահարցեր լուծելու համար 23 միլիոն դոլար ազգային ժողովը արդեն իսկ վարկային, այո, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, ես ուզում եմ գյումրեցիներին տեղեկացնեմ, որ վարկային համաձայնագրերին որպես այդպեսին մենք միշտ դեմ ենք քվեարկել եւ հիմնավորել ենք ինչի համար անարդյունավետ է ծախվում, նպատակին չի ծախսվում։ Հայաստանի Հանրապետության արտաքին պարտքը կազմում է 5 միլիարդից ավել դոլար փող եւ եթե այս տեմպով եւ տենդենսով շարունակվի 2020 թվականին միմիայն արտաքին պարտքը սպասարկելու համար մեզ տարեկան անհրաժեշտ է 1 միլիարդ դոլար, պատկերացնում եք ինչ թվի մասին ենք խոսքը գնում։ Իսկ Գյումրիում նման խնդիրներ ունենալով հանդերձ 23 միլիոնը օրհասականներ դարձել, որպեսզի առաջնահերթ խնդիրներ եւ փողոցներում կարողանանք ի վերջո բարեկարգել։ Էլ չեմ մի երկու փողոցը հիմնական բնականաբար ինչի մասին է խոսքը գնում, բայց դեգոնեն հիմնական որպես մոտեցում քաղաքում պետք է կարծրատիպերը փոխել։ Հետո գիտեք ինչպես, այդ նույն վարկային համաձայնագրի հետ կապված ինչ որ անհատներ իրենց իրավունք են վերապրում, ասել դա իմ արածն է կամ մեր արածն է։ Կներեք, այդ ում արածն է։ Սա ազգային ժողովում հաստատված է։ Բայց մի րոպե, սա ազգային ժողովում հաստատված հարց է։ Հետո երկրորդը մեծ էս բան ասեմ, ազգային ժողովում սա հաստատված հարց լինելով հանդերձ։ Հիմա մի բան եմ ասում, եթե քաղաքապետը գործող վերագրում է, որ իր ձեռքբերումն է, իր կատարած աշխատանքն է, այդ վարկը ինքն է փակելու։ Համայնքն է փակելու եւ Բայց կներեք, Երևանցին էլ է փակելու, Սյունիքի բնակիչն էլ է փակելու, բոլորը սա ամբողջ մեր ազգով այդ վարկը փակելու ենք։ Դա մեր ամբողջ պետական բյուջեից է ծախսերը գնալու։ Ով է իրան իրավունք վերապահում ընդհանուրի հետ կապված այդ ծախսը վերագրել նեղ անձնական հաջողության կամ իր կատարված աշխատանքի։ Եթե նման վերաբերմունք եւ գնահատական է տրվում, ուրեմն բարի եղեք, ուրեմն այդ պարտել փակեք եւ անձնական միջոցներ կամ անձնական նախաձեռնություն համարեք, թող ամեն ինչ լինի օբյեկտիվ, թափանցիկ եւ ճիշտ ի վերջո։ Իհարկե 23.5 միլիոնից որոշակի մաս նաև դրամաշնորհային ծրագիր։ Հետո եկեք մի բան էլ հասկանանք, որ այս ծրագիրը պետքա լինի բացարձակապես թափանցիկ եւ ընկալելի առաջերտին գյումրեցիների համար, որ նախկինի հետ կապված չպարզվի ինչ որ խորհրդատվությունների համար միլիոնավոր դրամներ կամ հաստող մինչև դոլարների գումարներ են հատկացվել ծրագրերի, չգիտեմ, այնտեղ սեմինարների, կոնֆերանսների համար կամ վերլուծությունների լուրջ վերլուծական մի հատ կազմակերպություն վարձեն, քննարկի, վերլուծի, թե իրականում Գյումրիի փողոցները ինչու է ավերածության վիճակում հայտնվել։ Այդ փորձը մենք ունեցել ենք, տեսել ենք, այո, եւ այդ փորձագիտական վերլուծությունների համար պարզվում որ միլիոնավոր գումարներ են դուրս գրում։ Մենք նայելու ենք ու հետևել ենք ոչ մի կոպեկ, որ այլ նպատակների վրա չծախսվի։ Ծախսվի միմիայն Գյումրեցու շահի Գյումրի քաղաքի համար։ Վերջին հարցն եմ տալիս պարոն Էֆիաջյան եւ ավարտում ենք։ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը նախագիծ է պատրաստել ազգային ժողով ներկայացնելու Գյումրիի արտոնյալ պայմաններ շնորհելու մասին։ Դրանք եկամտահարկի եւ շահութահարկի որոշակի զիջումների մասին է խոսքը։ Այս նախագիծը ինչ է տալիս Գյումրիին, ուշացած է, որովհետև գիտեմ, որ Գյումրիի մասին օրենքներ, նախագծեր մտել ու դուրս են եկել ազգային ժողովից։
Նախ մեր խմբակցության падգամավորների կողմից մենք մի շարք նախաձեռնություններով հանդես ենք եկել ամենատարաբնույթ սոցիալական վիճակը Հայաստանի Հանրապետությունում մեղմելու, հարկային արտոնություններ սահմանելու ոչ միայն Գյումրիի, այլ առհասարակ Հայաստանի Հանրապետությունում տնտեսվարող մարդկանց համար, փոքր միջին բիզնեսը զարգացնելու համար, որպեսզի երկրում տնտեսությունը ի վերջո կարողանա շնչել, կարողանա արդյունաբերությունը զարգանալ, քաղաքացին աշխատանք ունենա եւ կարողանա բարեկեցիկ կյանքով ապրել։ Գյումրիի հետ կապված եւ առհասարակ Հայաստանում մեր մոտեցումների հետ կապված մենք նախաձեռնությամբ հանդես ենք եկել, օրենքի նախագիծը արդյունաբերական գոտիներ ստեղծել, դա դեռևս եղել է, այո, 2015 թվականին ԱՊՀ պետություններում, եթե մենք մոտիկ ենք տնտեսական առումով այդ երկրների հետ, Ռուսաստանի Դաշնությունում դա հաջողությամբ գործում է եւ տնտեսական գոտի ձևավորելու համար Գյումրին շատ շահեկան վիճակում է գտնվում։ Նախ աշխատուժը որակյալ է, աշխատուժի հետ կապված համապատասխան նախադրյալները, աշխատուժի կարիքը կա երկկողմանի, այն ինֆրաստրուկտուրան տնտեսական որպես այդպիսին Գյումրի քաղաքը ունի եւ քաղաքական կամք է պետք ունենալ ի վերջո այդ գոտիները ձևավորել, որպեսզի թե Գյումրի քաղաքում այդ շահեկան միջավայրը ձևավորել, թե արտաքին մենք կարողանանք ներդրողներ ներգրավել այս աշխատանքներում, ռիսկերը նվազեցնել, որպեսզի մարդիկ կարողանան գալ ներդրումներ իրականացնել։ Հիմա ամենաբարձր ցուցանիշներ լինելով, եկեք մի բան հասկանանք, էլի գնալու են գյումրեցիները ում ձեն տան, ում են վստահության քվե հայտնելու, ընդդիմության ներկայացուցչին, ընդդիմության ներկայացուցիչներին, թե իշխանության ներկայացուցչին կամ ներկայացուցիչներին։ Ես կարծում եմ ընտրության իրավունքը գյումրեցունն է, ես ներքին համոզմունք ունեմ, որ սա իմաստուն եւ խոհեմ որոշում է լինելու։ Ես ստեղծված ժամանակահատվածում հնարավորության սահմաններում փորձեցի մաքսիմալ ներկայացնել, թե ինչ է տեղի ունենում Գյումրի քաղաքում եւ ինչ հնարավոր զարգացումներ ի վերջո պետք է տեղի ունենան։ Դա հնարավոր է իրականացնել միասնական կամքով, միասնական հաղթահարելու պարագայում։ Եվ ուրեմն ասում ենք, սկսենք Գյումրիից։ Շնորհակալ եմ, պարոն Էնֆիա ջան, հարգելի հեռուստադիտողներ, տեսանկյան հյուրն էր Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար, ազգային ժողովի պատգամավոր Վահե Էնֆիա ջանը։